Կոչով դիմում եմ հայ ժողովրդին։ Հունիսի 7-ին գնացեք ընտրատեղամաս եւ փողի ու փորի փոխարեն ընտրեք արժանապատվությունը։ Միասնության թևերը հանդես է գալիս քվեաթերթիկ համար 6-ով։ Ձեր հնչեցրած հարցը այսօրվա գործող իշխանության ջրաղացին լցվող ջուր է, որովհետեւ խաղաղությունը այլընտրանք չունի։ Խաղաղությունը այլընտրանք չունի, բայց խաղաղության չպետք է հասնել ամեն գնով։ Այս վատ բանակցված փաստաթղթի վերաբերյալ մեր ուժի վարչապետի թեկնածու Արման Թաթոյանը հայտարարել է. «Մենք պատրաստ ենք ստորագրել խաղաղության պայմանագիրը, եթե Ադրբեջանը այն ստորագրի»։ Ցավոք սրտի, եւ 23, եւ 24 թվականներին մենք փորձ ունենք, երբ Ադրբեջանը խաբում է, չի ստորագրում որևէ պարտավորություն, ստորագրման դեպքում զերծ է մնում դրանք իրագործելուց։ Մենք վստահ ենք, որ Ադրբեջանը չի ստորագրելու այս փաստաթուղթը, քանի դեռ մինչեւ վերջին կաթիլը չի քամել Հայաստանի Հանրապետության անկախությունը, հայ ժողովրդի արժանապատվությունը եւ հայկական պետականությունը։